Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ն շարունակում է հետևել առաջնահագծում տեղի ունեցող իրադարձությունների եւ այս պահին մենք զրուցելու ենք հոգեբան, հոգեբանական գիտությունների տեխնացու Ռուբեն Աղոզումցյանի հետ, բարձես։ Բարև ձեզ։ Աղոզումցյան, պատերազմը ոչ միայն ռազմական գործողություններ են, այլ նաեւ պատերազմը մարդկանց ուղեղներում է ընթանում, հոգեբանական դաշտում է ընթանում, եւ Ադրբեջանը, գիտենք, տարբեր գործիքներ է կիրառում Հայաստանյան հասարակության հանրության վրա որոշակի ներազդեցություն ունենալու համար։ Ինչ պետք է իմանա Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ գործիքների մասին եւ ինչպես պետք է դրանց դիմակայի։ Ну նախացեմ, որ միքեւ իմանալը, մենք պետք է հստակ պատկերացում ունենանք, որ մենք պատերազմում ենք։ Ոչ բոլորն են միքեւ հիմա, անցել է արդեն մեկ շաբաթ, ոչ բոլորն են խորությամբ հասկանում, որ մենք պատերազմի մեջ ենք, քանի որ մենք ունեինք փորձ մի քանի օրվա պատերազմներ, մեզ այդպես ասած ցանկալի թվում է, թե այդպես էլ կա, այս պատերազմը տարբերվում է մնացած պատերազմներից, չհաշված 90-ական թվականներին, նույնիսկ այս պատերազմը ավելի հզոր պատերազմ է, քան այն ժամանակ, եւ այստեղ մի խնդիր կա, հստակ գիտակցել, որ մենք պատերազմում ենք, որովհետև առանց այդ հստակության մեր վարկը չի համապատասխանի իրականության հետ, եւ մենք կարող ենք շատ սխալներ գործել։ Օրինակ, ինչ շեղումներ եք դուք նկատում քաղաքացիների մոտ։ Շեղումներ չի ասի, սխալներ։ Ահա։ Եթե ճիշտ չես գնահատում իրադրությունը, դու սկսում ես վերլուծել ոչ իրական պատկերը, ոչ իրական իրողությունը, եւ այդ դեպքում գործողությունների մեջ շատ սխալներ են արվում։ Մի բանը ասեմ, որ շատ կարևոր է։ Անորոշությունը օրգանիզմի համար ամենածանր բանն է, մարդը չի կարողանում հարմարվել անորոշության մեջ։ Ցավոք սրտի անորոշությունը բավականին է հիմա, որովհետև մի կողմից մեր մոտ տարբեր տվյալներ են օգտագործվում, ֆորմալ եւ ոչ ֆորմալ աղբյուրներով, մյուս կողմից թշնամին շատ լավ տիրապետում է այդ ձևին եւ համապատասխան ինքն է գործում, որ նույնպես խուճապի է մատնվում, եւ ասեմ ձեզ, որ այստեղ մի շատ կարեւոր հանգամանք կա, ինչքան մենք լինենք ադեկվատ, այնքան ավելի մենք հզոր ենք, հիմա առանց այն էլ հզոր ենք, որտեղ մեր հայրենասիրությունը եւ ճշմարիտ պայքարը դա շատ մեծ ուժ է, բայց միևնույն է, ադեկվատ լինելը դա նշանակում է, որ ճիշտ ես գնահատում իրադրությունը, ճիշտ ես վերլուծում իրադրությունը եւ ճիշտ կազմակերպում ես քո կենսագործնեությունը։ Ես ճիշտ հասկացա, քաղաքացիների մի մասը մտածում է, դե քարորիայի նման շուտով կավարտվի, բան չկա, պետք չէ շատ մեծ ճիքեր գործադրել եւ այսպես ոչ։ Այո, կամաց-կամաց գալիս է այդ խորը գիտակցությունը, որ մենք պատերազմում ենք, բայց դա դեռ չի համապատասխանում իրականության վիճակին։ Ձեր գնահատմամբ քաղաքացիների հոգեբանության վրա ազդելու, ներազդելու, պարտության տանող հոգեբանություն ձևավորելու համար Ադրբեջանը ինչ գործիքներ է կիրառում այսօր։ Շատ տարբեր, որովհետև այստեղ այնքան է գործիքը չի կարևոր, գործիք ասելով հասկացում են ինչ ձևով փոխանցել, ինչքան որ ինֆորմացիան կազմակերպել, հայտնի է Գեբելսի 10 օրենքները, թե ինչպես կարելի է սուտը մատուցել որպես ճշմարտություն։ Դրանցից մեկը ասում է, որ ամենահեշտը ընդունվում է այն սուտը, որը շատ սուտ է։ Այստեղ որպեսզի այդ շատ սուտը ճիշտ ընդօրինակել, որ դա սուտ է իրոք, մեր զգոնությունն է պետք։ Մեր ազգի մտածելաձևը շատ բարձր որակ ունի, մենք խելքով ազգ ենք, բայց այս խուճապի մատնվելը եւ անորոշությունը բերում է նրան, որ մենք նույնպես հուզական ենք, այդ հուզականն է սկսում առաջնային դեր կատարել եւ ստեղ սխալներ կարող են լինել։ Անորոշության այդ գործոնը ինչից է գալիս։ Ասեմ ձեզ, տեսեք, փաստորեն քանի անգամ զգուշացված է եղել, որ հավատացեք միայն օֆիցիալ աղբյուրներին։ Օֆիցիալ աղբյուրները, քանի որ իրադրությունը շատ արագ է փոխվում,
կեժամ առաջվա ասած տվյալները չեն համընկնում կեժամ կամ մի ժամ հետոյի։ Այ այս բանը պետք է անպայման կազմակերպել այնպես, որ դուրս չգա, որ ասածը չի համապատասխանում իրականությանը։ Ռիթմի խնդիր կա, այսինքն ինֆորմացիոն տեմպի, ռիթմի չէ, տեմպի խնդիր։ Իրադրությունները շատ արագ են փոխվում, շատ։ Եվ պարբերաբար մենք տեսնում ենք հայկական ինֆորմացիոն տիրույթ է գալիս Թաշնամու հակառակորդի այսպիսի տեղեկություններ, որ գրավեցինք այսինչ գյուղը, գրավեցինք այսինչ քաղաքը, կեղծ նմանատիպ կեղծ տեղեկություններ են հրապարակում, կոչ են անում քաղաքացիներին հեռանալ գյուղերից, լքել իրենց բնակավայրերը, այսա ինչի համար է արվում և ինչպես պետք է մոտենա քաղաքացին, որը հենց նոր ընթերցեց այդպիսի տեղեկություն։ Գիտեք, ասեմ ձեզ, դա մի նպատակ ունի, որ հնարավորինս թուլացնել հակազդեցությունը, պայքարը թուլացնել, որովհետև մեր հայրենասիրությունը, որ հայրս ունենք միշտ, տեսեք, միշտ այս տիպի իրադրություններում մենք միացյալ ենք դառնում, զարմանալի բան է, որ եթե ամեն ինչը նորմալ է լինում, մենք միացյալ չենք ենքանել, իսկ այս տիպի իրադրությունը միացյալ է դարձնում, և ուժը միացյալի մեջ է, այստեղ հասարակ բան է, առաջի հերթին այդ միացյալ լինելը փլատակների ենթարկել, առաջի հերթին, երկրորդը դա նա է, որ մարդիկ տարբեր են, մենք ասում ենք հայ ենք բոլորս, բայց հայերս տարբեր ենք, մեկը զգայուն է ավելի, մեկը հուզական է ավելի, մեկը կորուստ է ունեցել, մեկը սպասում է կարող է, որ կորուստ ունենալ և այլն, և այս ինֆորմացիան տարբեր է ընկալվում, ըմբռնվում, շատ զգուշ է պետք լինել, ընդհանրապես հայտնի է, որ խոսքը ամենահզոր զենքն է, և այդ առումով այն բոլոր աղբյուրները, որոնք գործ ունեն խոսքի հետ, շատ կշարադատված պետք է խոսեն, չի կարելի հենց այնպես օգտագործել բարեր, որովհետև նույն բարը տարբեր մարդիկ տարբեր ձևով են ընկալում, այնպես պետք է արվի, որ այդ բարը ընկալվի այնպես, ինչպես ասվում է։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, մի քանի ժամանակ առաջ ինտերվյու եմ տվել ես, և ասեցի, որ հոգեբանական օգնության ձևերից մեկը հիմա, ոչ թե խոր հոգեբանական օգնությունա պետք, այլ երկրաշարժի օրինակը մենք ունենք արդեն, առաջի մի քանի շաբաթը դա կապված է, որ մարդը օտարացված չզգա, այն օտարացված բառը ուրիշ ձևով է ըմբռնվել, մեկ ուսացված բառով են փոխարինել, տեսեք, ուրեմն, կարող է իմաստով մոտավորապես նույնն է, բայց այն մարդը, որ այս իրադրության մեջ է, այդ բառը բոլորովին մեկուսացված բառ, հասկանում եք, մոռացված, ուշադրությունից դուրս եկած, չի կարելի, մեր մոտ հոգեբանության մեջ շատ մեծ ուշադրություն է դարձվում խոսքի, որտեղ մեր գործիքը խոսքն է, այդ նույնը ձերը մասնագիտական, այսպես ասած, հաղորդավարների, ժորնալիստների շատ զգուշ է պետք խոսքերի հետ, ես վերջի ժամանակները նկատել եմ, որ ցավոք սրտի հայկական ժորնալիստիկան մի քիչ վարակվելով ամերիկյան ագրեսիվ ժորնալիստիկայից շատ հաճախ խախտում են էթիկական ինչ-որ բաներ, նաև խոսքի դրսևորման տեսանկյունից, շատ զգուշ է պետք լինել։ Մենք սկզբից նաև խոսեցինք այն մասին, որ հակառակորդ պետությունը պարբերաբար կեղծ լուրեր է հրապարակում, որ գրավեցինք օրինակ Մատաղիսը, հետո Պաշտպանության նախարարությունը հրապարակում է տեսանյութ, թե ինչպես են հետ շպրտվում և ուղղակի փախչում Մատաղիսի մատույցներից, բայց այդ ընթացքում ես նկատեցի, որ որոշակի շրջանակներում կա քննարկում, որ այ կորցրեցինք Պատաղիսը, այն և դրան հետևում է հայկական զինուժի տվյալ հրապարակումը, նման ձևակերպումներով հակառակորդը ինչ նպատակի է փորձում հասնել։ Նորից ուզում եմ կրկնել, որ ամբողջ իմաստը նա է, որ թուլացնել մեզ, բաժանել մեկս մյուսից, համախմբվածությունը վերացնել, որտեղ ուժը դրա մեջ է, և թուլացնել մեր պայքարը, սա է ամբողջ նպատակը։ Ամենալավ ձևը խուճապի մատնելն է, որովհետև խուճապի ժամանակ ուղեղը չի կարողանում վերլուծությունը անել լավ ճշմարիտ և կարող է գնալ պատկերացումների ուղղությամբ,
Որը բավականին լավ արվում է, ասեմ ձեզ, որովհետև նրանք մեծ փորձ ունեն այդ ուղղությամբ։ Ընդհանրապես թուրքական ազգը շատ խորամանկ ազգ է, իսկ խորամանկության մեջ անպայման կան այդ տիպի քայլերը։ Գիտեք, երբ լիովին ճշմարտություն չի ասում, այլ ասում է ճշմարտության մի մասը, օրինակ մենք պայքարում ենք, ոչ թե վերցրել ենք այս կամ թողել ենք այս բանը, մենք պայքարում ենք, այդ պայքարում բառից հետո, եթե հանկարծ ցույց է տրվում ի հաստատում այդ պայքարում, դա ավելի է հավատում։ Այ այստեղ պետք է հստակ կարողանալ, ինձ թվում է, եթե դա հնարավոր է, տեխնիկապես հնարավոր է, վերացնել համապատասխան այն աղբյուրները, որոնք այդ նպատակով են աշխատում, եթե դա հնարավոր է։ Եվ հակառակը մեր լրատվական միջոցները դառնան ավելի հստակ, ավելի կարգավորված, ավելի կազմակերպված, որպեսզի կառավարումը խոսքի կարծիքների մտքի վրա ազդող այդ խոսքերը լինեն համապատասխան։ Ինչպես նշեցինք, հակառակորդը փորձում է մարդկանց հոգեբանորեն կոտրել, այն մարդկանց, որոնք շարքային քաղաքացիներ են, թիկունքն են ապահովում, չգիտեմ, ինչ-որ բաներ են հասցնում Արցախ, հումանիտար օգնություն են հասցնում Արցախ, և այս պարագայում ինչ հետևանք կարող է ունենալ այն, որ քաղաքացին սկսի հավատալ ադրբեջանական քաղաքացիական։ Ես ձեզ ասեմ մի հատ ֆեյք, որը վերջերս եղավ, մի հատ երիտասարդ տղա ելույթ եղավ, հետո պարզվեց, որ դա ֆեյք է իրոք, բայց շատ համոզված ձայնով և հայկական հագուստով, սև գույնի ամբողջովին, հայկական ես ճակերների մեջ եմ ասում, ասեց, որ մի հատ սև մեքենայով մարդ է պտտվում Երևանով, հայտնում է, որ հավաքեք ուտելիք բան, տանելու եմ Ղարաբաղ, հետո այդ ուտելիքի մեջ սրսկումներ է անում, որը այսպես ասած քնաբեր են և քնացնում են մեր զինվորներին, այդ դեպքում շատ լուրջ է, չէ՞, փաստորեն, ինֆորմացիան և իրականության էլեմենտներ ունի, չէ՞։ Անհանգստացնող է նվազագույնը։ Պարզվեց ֆեյքը, բայց մարդիկ կան, որոնք լսում են, ես նորից եմ ուզում կրկնել, բոլոր հայերս տարբեր ենք, մենք հայ ենք, բայց տարբեր ենք, և մեկը այսպես է ընդունում, մյուսը ուրիշ կերպ է ընդունում, և կան մարդիկ, որոնց վրա դա շատ է ազդում։ Տեսեք, արցախյան այս պատերազմը որակվում է նաև հայրենական, լինել չլինելու հարցն է, Արցախի գոյության, չգոյության հարցն է, և նման իրավիճակներում հաղթական լուրերի զբացի մարդիկ ստանում են նաև բացասական տեղեկություններ հենց մեր պաշտոնական աղբյուրներից, օրինակ զոհերի թվեր, վիրավորների թվեր, ավիրածությունների մասին թվեր, ինչ պետք է անի քաղաքացին, որպեսզի իր մոտ ընկճախտ չառաջանա, որը նրան կբերի ավելի պասիվացման գործողություններում և այդպիսով փաստորեն թիկունքը կարող է վնասել։ Ես ձեզ ասեմ, որ հոգեբանության մեջ կան այդ ձևերը, ինքնատիրապետման ձևերը, խորհուրդ կտամ անպայման կարդալ մի գիրք և անել վարժություններ, որը բերում է նրան, որ մարդը ինքը իրեն տիրապետում է, այնքան ավելի սառնասիրտ է լինում, ավելի տրամաբանական է լինում, դա Վլադիմիր Լևի գիրքն է, որ կոչվում է ինքնատիրապետման արվեստը, և ինտերնետում կա, դրա կարդալը զբաղեցնի մոտավորապես մաքսիմում մեկ օր, բայց վարժություններ անելը, որը օրական եթե 10 րոպե դուք համապատասխան տակ վարժություն անելու ժամանակ ծախսեք, կտեսնեք, թե ինչ հզոր փոփոխություններ կլինի ձեր մեջ, այն հուզականությունը, որ կարող է խափել, անհուզականությունը, որ կարող է հակառակ էֆեկտ անել, սխալ վերլուծել, ընդունել են ինչ-որ ֆեյքը և այլն, կամաց-կամաց կթուլանա, կարող է վերանալ ընդհանրապես, որպեսի մարդը դառնա ավելի բանական, ինքը իրեն պետք է կարողանա տիրապետել։ Ցավոք սրտի այդ կուլտուրան մեզ մոտ այնքան է զարգացած չի։ Եվ Ադրբեջանը աշխատում է նաև մեր քաղաքացիների մոտ ինքնավստահության պակաս առաջացնելու, սեփական ուժերի նկատմամբ անվստահություն առաջացնելու, բանակի նկատմամբ անվստահություն առաջացնելու, ինչը ի վերջո դա նորմալ է։ Ադրբեջանցու կողմից, թուրքերի կողմից դա նորմալ է։ Ուրիշ բան է, որ դրան մենք պետք է արժանապատիվ ձևով հակառակվենք, այդ ուրիշ հարց է։ Բայց իրա ասատը, տեսեք, ստեղել է հետաքրքիր, ասում է, վատ է անում, որ անում է, ինքը իրեն համար վատ չի անում, հասկանում եք, այս… Մեր քաղաքացիները պետք է պատրաստ լինեն։ Այո,
Այստեղ բանը նրանումն է, որ էլի նորից ուզում եմ վերադառնալ իմ առաջի խոսքերին։ Մենք պատերազմում ենք։ Իրեն բոլոր պատերազմի հետ կապված իրականության մեջ ենք։ Եթե մենք դա այդպես չընդունենք, մենք սխալներ շատ կանենք, կորուստներ շատ կունենանք, վիրավորներ շատ կունենանք եւ զինվորական բաներում, շրջանակներում եւ բնակչության շրջանակներում։ Եվ այստեղ գիտեք ինչն է կարեւոր, թուլանում է մարդը իր հակառակվելու։ Շատ շուտ ոնց որ թևաթափ է լինում։ Այո։ Հասկանում եք, այդ թևաթափությունը ոչ մի ձևով չի կարելի նպաստել թևաթափությանը։ Այս սա է կարևորը։ Իսկ դրա համար մարդը պետք է ինքը իրան թերապետի, շատ է օգնում իրոք հայրենասիրությունը, բայց հայրենասիրությունը պետք է ամրապնդվի իրոք գործողություններով։ Դա հենց էպես բարդ չի։ Հայրենասիրությունը մենք շատ հաճախ օգտագործում ենք հենց էպես որպես բառ։ Օրինակ տեսեք, հայրենասիրություն ասում ենք, մենք հայրենաս հայրենասիրություն ենք, կներեք այն համեմատության համար, բայց աղբա տանում քծում ենք ոչ թե աղբաման, այլ կողքը։ Կամ էլ թաղտվում ենք զորահավաքից, բայց հայրենասիրություն։ Ուզում եմ ասել, տեսեք, այդ հայրենասիրությունը պետք է լինի էյություն, մտածելաձև, ոչ թե հենց էպես բառեր։ Իսկ հակառակորդի ամբողջ պրոպագանդան գնում է նրա վրա, որ այդ հայրենասիրությունը միայն խոսքեր լինեն, ոչ թե գործողություններ։ Տեսեք, զոհերի ծնողների հանգամանքի մասին խոսենք, վիրավորների ծնողների ադրբեջանական կեղծ ֆեյքերը, թեկուզ տարբեր լրատվամիջոցների ուղիղ հեռարձակումների բաժնում, կոչեր են հրապարակում ֆեյսբուքներում, սոցիալական ցանցերում, «Հայ մայրեր, ձեր զինվորներին մի ուղարկեք բանակ, եթե չեք ուզում մահանան, մի ուղարկեք», եւ այլն, եւ այլն, նպատակը այստեղ եւս պարզ դա բոլոր կողմերն էլ անում են, թուլացնել բանակը։ Մենք լեզգինների ու տալիշներին նույն բանը չենք ասել, ուզում եմ ասել, դա նորմալ է, դա պետք է ընդունել որպես պատերազմի նորմալ գործողություն, ոչ թե դժգոհություն հայտնել, ոչ թե ինչ-որ ընդդիմանալ, այդ սխալ մոտեցում է, հասկանում եք, այդ, որ ասում եմ, մենք պատերազմում ենք, նշանակում է ընդունել պատերազմում տեղի ունեցած բոլորը որպես օբյեկտիվություն, ոչ թե իմ պատկերացումը պատերազմի մասին, այդ պատերազմը ունի իր օրենքները եւ իր իրադրությունը, այդպիսին է։ Մենք դրա մեջ ենք, պետք է ապրենք դրա մեջ, պետք է պայքարենք եւ հաղթենք դրա մեջ, այս սա է խնդիրը։ Ադրբեջանը նաեւ թիրախավորում է խաղաղ բնակչությանը, մենք վերջերս ենք երեկոյան ենք վերադարձել Ստեփանակերտից եւ նպատակը այստեղ էլ կարծես թե պարզ է, խուճապ տարածել, վաղ տարածել, որպեսզի մարդիկ հեռանան իրենց բնակավայրերից, բայց մենք այլ բան տեսենք, որ մարդիկ իրենց բնակավայրերում են, պարզապես պաշտպանված տարածքներում են։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Ասեմ ձեզ, ես 92 թվին եղել եմ պատերազմի ժամանակ Ստեփանակերտում, և զարմացած եմ մնացել արցախցիների ոգեղեն ուժին, զարմացած եմ մնացել։ Բացի դրանից, արդեն քանի տարի է, տասնյակ տարի է, նրանք մշտական պատերազմի մեջ են, եթե ոչ իրական ռումբերով, բայց միշտ Ադրբեջանի կողմից, իսկ հիմա գումարվել է նաև Թուրքիան, միշտ գիտեն ով է կոնկրետ թշնամին։ Ես ձեզ հետաքրքիր բան ասեմ, Շվեդիայի Ուպսալա քաղաքում գործում է համաշխարհային ամենահզոր կոնֆլիկտների ուսումնասիրման կենտրոնը։ 3 անգամ ես մեր դելեգացիայի կողմից մասնակցել եմ ադրբեջանցիների հետ բանակցություններին։ Եվ այդ բանակցությունների ժամանակ խոսքը միշտ գնում էր նրա մասին, որ առանձին-առանձին ադրբեջանցիները հավաքվում էին առանձին-առանձին, որ հանդիպում էինք, շատ նորմալ հարաբերություններ էր, հենց իրար հետ էին հավաքվում, պարզվում է, որ մեկը մյուսի վրա միշտ գրում էր, ով ինչպես է վարել, որ արդեն այնտեղ վերլուծեն, և 3 անգամ մեր նույն կազմը մնաց, իրանց կազմը փոխվեց, 3 անգամ։ Ես այս օրինակը ինչի բերեցի, և մեր մեջ կային 2 հոգի Ղարաբաղից,
դուք չեք պատկերացնում թե ինչ հստակ ինչ փաստարկներով նրանք կարողանում են այդ ադրբեջանցիներին լրացնել տալ լրում էին այդ դրանք այնքան ուժեղ էր հստակ էր փաստարկները եթե հանկարծ այդ մարդիկ չլինեին ուսումնասիրող այդ հարցերի եւ գործողություն մենք այդքան քաղաքագիտության մեջ չենք հոգեբաններ կային այնտեղ սոցիոլոգներ կային լրագրողներ կային բայց բանը նրանումն է որ հենց որ փաստարկներն է գնում համապատասխան դա գիտեք մի հատ կենցաղային օրինակ ասեմ չզարմանաք այս թռիչքի համար երբ մեքենա ես քշում եւ քես կանգնացնում են բայց դու մեղավոր չես ճիշտ ես որ գալիս ինչ որ ասում է գայի աշխատողը որ այսպես այսպես դու էլ ասում ես չէ օրենքը այսպես է այսպես է մի անգամ ես ասում եմ կներեք ես սխալվեցի այ այստեղ մոտավորապես նույն բանն է հասկանում եք մեր հավատալը չհիմնվելով փաստարկների կարող է էլի սխալ քայլերի բերել սխալ վերլուծության սխալ ըմբռնման ըմբռնումն է փոխում ըմբռնման մեջ կա ոսկյա օրենք կոչվում է ապերցեպտիայի օրենքը մարդը ըմբռնում է երևույթը կապված իր անձնական փորձից եւ տարիքից հիշեք մի հատ նույն գիրքը տարբեր արեկում կարդացում նույն տարրերն են նույն բառերն են բայց դուք տարբեր եք ըմբռնում չէ նույնը սա է սա հոգեբանական օրինաչափություն է երևույթների ըմբռնման հարց է ինչքան որ մենք հակասական ինֆորմացիայի հետ կամ երևույթների հետ շփվենք այնքան ավելի դժվար է ճշմարիտ լինելը ճիշտ լինելը այս է խնդիրը ես խնդրում եմ հնարավորին դեպքում եթե հնարավոր է բավականին սահմանապակել այդ սոցցանցերը որովհետև մարդիկ միշտ չի որ հատուկ են անում որ այսպես առաջացնեն խոճապ ոչ զգուշ խոսքը ոչ զգուշ հայացքը եւ այլն կարող են խոճապ առաջացնել տեսեք հայերիս մոտ կա շատ հետաքրքիր արտահայտություն միջալոտ ես տարբեր երկրներում հարցում եմ արել եւ պարզում եմ որ այդ արտահայտությունը մենակ հայերիս մոտ եմ ես հանդիպել այս որ ասես տեսնես ինչ էր ուզում ասել հսկան մեկ այս մեր մեջ արդեն դա կա ինչի համար որտեղ դարեր շարունակ մենք խափնվել ենք եւ սովորել ենք չհավատալ շատ լավ ընդունում ենք որ այդպես է բայց չենք հավատում այս չհավատալը շատ լավ օգտագործվում է ռոպագանդայի ձևերի միջոցով եւ պարոն Աղոզյան մենք նաեւ ինչ ականատես եղանք որ աննախադեպ համախմբում տեղի ունեցավ ոչ միայն հայաստանյան քաղաքական ուժերի կողմից այլև արտասահմանից օրինակ ես ունեմ ծանոթ ընկեր որը ինձ գրեց երբ որ առաջ որ Լոս Անջելեսից ինքը վերադառնում է եւ մեկնելու է ռազմաճակատ այսօր խոսել եմ իր հետ եւ ինքը Արցախի ճանապարհին էր ուղարկվում է ՍՆԴ-մթեր հումանիտար օգնություն համայնական հիմնադրամի հաշվեհամարին գումար է ուղարկվում այսա հոգեբանորեն այսօր ինչ նշանակություն ունի շատ մեծ նշանակություն ունի եւ ասեմ դες նոր երևույթ չի միշտ էլ հայերիս մոտ դա եղել է ծանր պայմաններում մենք շատ հզոր իրար պահում ենք պահպանում ենք հարգում ենք բայց դրա համար անպայման իրոք մի պրոբլեմ է պետք որը ազգային աստիճանի է գոյատևման կամ չգոյատևման միշտ է եղել այդպես եթե դուք հիշում եք որ նոր եղերնի հարցն էր բարձրացել 65-ակ թվականին ամբողջ Երևանը միտինգներին էր մասնակցում մի հատ ծաղիկ չէր տերորվել զարմանալի բան է չէ այնպես որ դրա վրա պետք չի զարմանալ դրանով հպարտանալա պետք բայց ասեմ ձեզ օրինակ երեք հետաքրքիր մի փաստի հետ հանդիպեցի ուրեմն զորամասներից մեկ բաներ են ուղարկե պարզվում է ամենից շատ ուղարկել են ծխախոտ ծխելու բան Ասում պետք չի։ Այդքան պետք չի մեզ։ Տեսեք, կառավարելը դա մեծ գիտություն է։ Կառավարման տեսանկյունից է պետք է լինել մասնագետ, որ ճիշտ կառավարել։ Եվ ընտանիքը, եւ աշխատատեղը, եւ ռազմական ուժերը, եւ օպերացիաները,
Այս կառավարելու հարցը շատ լուրջ է։ Դե մեր հայրենակիցներին դժվար է զսպել իրենց հարազատներին, բարեկամներին ավելի շատ օգուտ տալու այդ մխումը։ Հասկանալի է, բայց խոսքը գնում է նրա մասին, որ այս տիպի հարցերում պետական կառույցները տասնապատիկ ավելի պետք է լինեն զգուշ եւ ավելի կառավարիչներ, տասնապատիկ։ Եթե նույն բանը անհնարին է պահանջել բոլորին հավասար, բոլոր հայերից, կառավարման մեջ գտնվող մարդիկ այդ առումով պետք է լինեն բարձր որակի շատ։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի ուղիղ եթերում մեր հարցերին պատասխանում էր հոգեբան Ռուբեն Աղուզումցյանը։